Reyhan, կարդում է Կարինե Համիդյանը. Անատանալ ատարած մազերը քսիրեի քովնդիր նստած կդիտեի ծնասպիտակ ծոզրակին վրա ժողված սև թումբը պարտեզին մեջ տեղ-տեղ դրված գազի լապտերներ ու լույսերուն տակ շքեղու անբարբար ցոլացումով որուն աչքերը սառած կմնայի ինչեր չէին ասել ինձ այդ մազերը իրենց անմռուն շկեցվածքը հոտ այդ բարձունքին վրա պարկեշտ ու վրթովիչ բանուն էր հերբեն նայվածքս կհետևեր անոնց շնորհալի շրջակցին կամակ ելևուզներուն ըմբոստ պստիկ թելերուն ըմբոստ որպես են ամեն պստիկները որոնք սանդրեն փախչելով կդառնային կինային բար սսպանակի գալամուրներով քիչ-քիչ մտերմություն կհաստատեի անոնց հետ կճանշնայի զանոք գրեթե կխոսեի հետերնին Ամեն հաջողանալի անակնկալը եղավ, երբ ինձի դարձավ իր դեմքը, գեղեցիկ ոչ հարկավ, բայց տարօրինակ կերպով սրտի մոտ ու համակրելի պատկերմը, հոգնած ու տրտում նայվածքով, որ ինքաստեղը կանգ առնելու պես բան ուներ կարծես, անոր համար երկար անտեն սևեռած մնաց վրաս, չեմ գիտեր, բայց ինձ այնպես թվեցավ, որ այդ նայվածքը մանրամասն հետախուսեց ձիս, չափեց, ձևեց, տեսավ մանրավանդ զմարված ու քիչ մափրած արտահայտությունը աչքերուս, Գոհ երևաց անշուշտ այդ քնություն են։ Վասնզի շպիտը մգծագրվել ու աներևութանալը մեկ եղավ երեսին սաստիկ կարմրության մեջ։ Այն վերջալուսի տարտամ շարավիղներուն նման, որոնք արևմուտքին մեջ կհալին համասփյուռ շեկություն մձգելով հորիզոնին վրա։ Որչափ որ կեցանք այնտեղ, անխոս մտերմության կապերով միացած զգացինք սրտերնիս։ Դարեց մարդիկ կային իր շուրջը, հայրը, հորեղբայրները թերևս ու անոնց առջև մանավանդ այն չարահայաց բազմության մեջ, որ այս մի օրհյուր տարի պարտեզը կլցներ հիմա զգուշավոր դիրքը պայլու ստիպված չէր կրնար ու զատին չափ ստեպ ինձի դառնար, բայց ինքը տոչորող հայտնի անհամբերությունը կկարդայի երեսին վրա ամեն անգամ, որ առիթը կգտներ իմ կողմս նայելու։ Պատանության անուրջներուն մեջ երազված, ղծացված եղակներ դեմս, խորհրդանշանը իմ բոլոր փափակներուս, որ հոտն ստացեր իր անվերլուծելի զգացողությանը մեջ ազատ էր այն երեսը չնայելու ու չխնդալու ինձի ինչ փույթ նոնեմ պիտի սիրեի զինքը պիտի հետևեի իրեն ու կապվեի իր հիշատակին իր կուրքի անտարբերությունը մազի չափ պիտի խախտեր իմ հավատքս իսկ հիմա ավելի բախտավոր էի կզգայի ստուգ կերպով որ անուշադիր չէր ինձ ուզիս վրթովոս խորհրդատվություններն իր մտքեն ալ կանցնեին Երազող ու մտամոլոր կերպարանք մառած էր Անիկա եւ անդադար կդիտեր ծովը, հանդարտ, անցալք սփռոցին պես պարզված, որոնք վրա լուսին իր լռումի առատությանը մեջ ադամանդե ոստոտուն գոհարներ կթափեր։ Միջդեռ ամառ գիշերներն անդորությանը մեջ ծառը կկենային մեր շուրջը անշարժ, մինչև իրենց դողացող սաղարթները, օդին մեջ ամբողջ ճանուրջի վերացմի հրավեր մկար կարծես, որոն երկու քսալ անձնատուր կլնեինք ժամերով։ Ես գիշերին մոտ էր, երբոր բազմությունը ցրվել սկսավ, լուսինը անհետացել էր, անոնքալ ոտքի ելան գլխու աննշմարելի շարժումը, որ երկու քիս միայն հասկանալի ելալուն համար, այնքան ավելի քաղց էր բարևը ձևացուց, հերվեն ուղեկից եղա իրենց ու ճամփուն վրա մոթին մեջ տեսա էր նազելի գլուխը, որ ետին կդառնար մեկը փտրելու համար կարծես, համր ու դանդաղ քալվածքով մկերթային ու հորը ձայնը կիմանայի մեր շրջապատող անդոլ լռության մեջ, խիստ ու հրամայող ձայնը, որ հնազանդություն կպատվիրեր։ Արդեն կմեղքանայի զինքը, ինչ կքաշեր արդյոք խստասիրտ հորդն ու ճնշումին տակ, մեզ ծարիմը անքույթ հովանեի ներքև փտած ծաղիկ, որ քամի հարվածներուն դեմ պաշտպանված է անշուշտ, բայց ուզանցին չափ արևին երեսը չի տեսներ, անդին ուրիշներ կան, բաց օդին, ձյունին ու բուքին ձգվածներ, որոնց վտանգները ու վայրկները հավասարապես շռայլված են, որն է բախտավորը ասոնց մեմ։ Կզգան, որ իմ մզվանդակներու ետևին պահմտող աղջիկ մնե, իր վեհերոտ ձև այս համոզումը կուտայինձի, ով է ինքը, ուր կբնակի, այս հարցումները այնքան ավելի կուզեն միտս, որքան ահալ քիչ-քիչ կմոտենան հարկավ իրենց տունին, կանգ առին վերջապես ֆրերներու դպրոցին կողմը նոր շինված տանը առջև,
Պստիկ սպասույմը կանթեղ բրնած ձերքը դուրը բացավ։ Ես քայլ նալ առի մոտենալուն ու վերջին անգամը տեսնելու համար զինքը։ Հայրը մտավ նախ, վերջը մյուսները տարիքի կարգով, այն վերջը մտավ Անիկա, ու ես մենակ մնացի 10 քայլ հեռուն փողոցին մթության մեջ։ Անատեն ուզածպես դիտեցի տունը, դեպի քուրտիլի իջնող զառիվայրին ու հոն վազող վտակին կնայեր երեսը։ Կեղճուկ ու սիրուն բան մուներ, աջ կողմը անկյունի սենյակը, այն աղբորը դիրքով լույս մի երևաց հանկարծ ու փողոցին կրցա տեսնել ձայն, մազերը թափված հիմա, որ բաց պատվանին առջև եկավ կանգ առնելու վարկյան ու դիտելու մոտայի ծոցը, իր սեղմված հողը լանջքերուն մեջ։ Հետո լույսը մարեցավ ու ամեն բան խավարի մեջ ընկավ հանկարծ։ Ինչ քորհիզ դուն, ձերքդ գլուխդ այդպես, պատուհանիդ առջև նստած, թեթև քամին մեղմիվ կշոյե մազերդ ու ես կնշմարեմ հոսքի անոնց վրա վազող սարսուռը։ Այս իրիկվան դեմը դիելող տղունքը մտածես դունալ, սպասված, օրմը չէ, նի օրմը գտնված անծանոթին, որ հին բարեկամին պես արջի ժամեն մտերիմ կերևա քեզի, ինչպես որ ես ահա, փողոցին մեջ պատիմը տակ կեցած քեզի կմտածեմ։ Հետո ձանձրացած այս միակեր պանշարությունը փողոցին մեջքը քալեմ, աչքս վեր այդ պատվանին սևեռած, ինչ կա կկալեմ քեզ մե, բարմը, անուշ խոսքմը, որ շոշափելի ապացույցը լա մեզ միացնող համակրության, մութին մեջ չեմ կրնար որոշել դեմքը, զործնոտին դրված ձեռք կգոցե, բայց եվ մազերուն ժողվածը կտեսնեմ հստակ, մունչ կեցած է հոն, չհամարձակվելով արջի բառը ինքը արտասանել, և ես իր մեջ ոչ նված վեհերոտ չեմ խոսիր վախնալով, որ չխրովեմ այս գեղեցիկ երազ ու ձեռքը չհանեմ զայն։ Հիմա զովությունը կավելանա աջ ու ձախ երկարող փողոցներուն մեջ կլսեն գիշերապահին ճոկանը, որը կհնչի ու կիմացնե, թե ժամը 7-ն է, վերը անշարժ կսպասան իր արձանի դիրքին մեջ, ու ես վարեն զինքը դիտելով միայն երջանիկ եմ ահա, հորիզոնին վրա պրպլացող լույսերը կտուրջ գունին քիչ-քիչ, գիշեր ավելի հստակ, ոճիդ ու թափանցիկ կլա, ու հեռուն ծովին մութ կապույտը իր առջև փայլը կորսնցուցած սև ծածկոցի մը պես կտարածվի, իբրև թե անհուն դագաղի մը վրա։ Շուրջը ստիրող վեհության խաղության մեջ ինքսինքս ուրիշ աշխարհը փոխադրված կզգա, մաքուր ու խաղաղ մեր երկուքից ձգված, քաղաքները կխոսին, տիեզերքը արևելքեն լույսի հոսումը կսկսի, գեղեցիկ մազերը վերն են միշտ, պատուհանին առջև, իրենից առջի դիրքին մեջ, հովը կգկվե զանոնք, անոնց վստիկ թերերը դողացնե, դեմը լույսը կավելանա, կզեղու, կշռայլվի, արշալույսնե։ Վաստակաբեկ ժամերով հոսանքուն անցնելուս համար չեմ գանգադիր, դեմս Զանիկա, իր պատուհանին առջև ինձի պես անքուն, ինձի պես երազող, քիչ մնալ կգենամ այսպես։ Հանկարծ եվ մազերու կոհակը կճշտվի աչքերիս առջև, ռյանի պստիկ թումբը իր մութ կարմիր թաղարին վրա կեցած արտման զեփյուրեն կսարսրա, աներ բաց պատանին առջև ինձի սպասողը մինչև լույս, կզարմանա, ինչպես չտեսա, ծաղրելի կգտնեմ ինքս ինքս, կբարկանամ պստիկ իլնալուս համար։ Հիմա որ տարիներ անցանանք է իվեր, հիմա կողնեմ քեզի, ով ռեհանի պստիկ փունջ, որ ամեն սրտի մոտ բարեկամ է ավելի երջանի կրիր զիս գիշեր մվող չույն, աղջկան մտեմ կարիր պատրելու համար զիս, աղե կրիր, այն բոլոր խանդակատ գորովին համար զոր թապեցի պստիկ թերթերուտ վրա չեմ զղջար, առավոտը թող գա ուզածիշ չապիր հոսած լույսին անողոք ստուգությունը թոթափելու չորս դիս, տունի մաշքիս առատ գեղեցիկ մազերն ես միշտ անոր։